Շնորհակալություն, բնականաբար գիտեք, որ դպրոցներում հանրակրթության նոր չափորոշչի ներդրմամբ մենք հատուկ ուշադրություն ենք դարձնում նաև այս ոլորտում գիտելիքի և հմտությունների զարգացմանը և դրան է ուղղված նաև առարկայական ծրագրերի ու չափորոշիչների վերանայումը, ինչ վերաբերում է դասագրքերին, նախորդ տարի նոր չափորոշչի տրամաբանությամբ արդեն իսկ 7-րդ դասարանում ներդրվել էր պատմություն առարկային նոր դասագիրքը և այստեղ մենք նաև որոշակի լրամշակման աշխատանքներ ենք ունեցել, այդ ամբողջը կարծում եմ հանրային բավական մեծ հնչեղություն ուներ և բոլորը տիրազեկված եք։ Այս գալիք սեպտեմբերից 8-րդ և 10-րդ դասարանների ուրեմն առարկայական դասագրքերի մասին պետք է խոսքը գնա, մրցույթները հայտարարված են եղել, ներկայացված են մեկական դասագրքի հավակնող ուսումնական նյութեր այդ մրցույթներին, որոնք գտնվում են փորձաքննության փուլում, առաջիկա օրերին կամփոփվի նաև փորձաքննության արդյունքը, և դրա հիման վրա արդեն պարզ կդառնա երաշխավորված դասագիրք ունենք թե չէ, որոնք էլ համապատասխանաբար տպագրությունից հետո, եթե լինեն այդպիսիք, կմտնեն դպրոցներ, բայց միջև ուրեմն տպագրությունը դրանք հասանելի են դառնում բոլոր երաշխավորված դասագրքերը էլեկտրոնային հարթակում, որպեսզի ուսուցիչները կարողանան դիտարկել և նաև ընտրել, եթե մեկից ավելի դասագիրք է նույն առարկայի համար նույն դասարանում։ Դասագրքերի հիմնական մասը ոչ պատմության առարկայի մասին է խոսքը, այլ մյուս առարկաները, դրանք հիմնականում բոլորը արդեն ընտրված են, տպագրության պրոցեսում են, այնպես որ կարծում եմ, որ կրթական համակարգի մեր շահառուները, ուսուցիչները բավական իրազեկված են գործընթացից։ Ինչ վերաբերում է ձեր մատնանշած հարցին, պետք է անկեղծ ասեմ, որ որևէ տեղեկություն չունեմ և կփորձենք հասկանալ ինչ է տեղի ունենում, ամեն դեպքում նախարարությունը ոչ միայն պատրաստակամ է գրադարանային ֆոնդերի պահպանման ու զարգացման հարցում, մենք բոլորովին վերջերս ազգային ժողովի վերջին քառորիայում մեր օրենսդրական նախաձեռնություններից մեկը հենց գրադարանների օրենքի փոփոխություններ, որով մենք նոր հնարավորություններ ենք նաև բացել գրադարանների հետագա զարգացման համար և բազմաթիվ նոր նաև հասկացություններ ենք ներդրել օրենքում, ինչպես օրինակ էլեկտրոնային գրադարանի հասկացությունն է, ժամանակակից տեխնոլոգիական զարգացման պարագաներում գրադարանների նոր ձևաչափերի հնարավորության ընձեռումն է, նաև գրադարանի աշխատողների ատեստավորման հնարավորությունն է վարձատրության հետագա բարձրացմամբ, և ընդամենը մոտավորապես մի 2 շաբաթ առաջ ազգային ժողովի գործընկերների նախաձեռնությամբ մեծ մասնագիտական քննարկում էր կազմակերպված գրադարանային ոլորտում առկա խնդիրների գույքագրման և առաջինից երկրորդ ընթերցում նաև օրենքում համապատասխանաբար հրամշակումներ անելու համար, և մենք հիմա առանձին ծրագիր ունենք համայնքային գրադարանների զարգացման ուղված, որը առաջիկայում նաև կհայտարարենք, այնպես որ չգիտեմ, թե կոնկրետ ինչ միջադեպ է տեղի ունեցել, որ ուրեմն կազմակերպության կամ ընկերության կողմից, բայց իհարկե հետամուտ կլինենք հասկանալու խնդիրը, և եթե նախարարության իրավասության տիրություն որևէ հարց կա, ապա կարգավորելու։ Ժամաքանակի մասով որևէ կրճատումներ պլանավորված չեն, ես հասկանում եմ, որ դրանք անվերջ խոսակցություններ են, մենք էլ չենք հոգնելու անվերջ ասել, որ նման բան չկա։